Փաշօղլին ասում էր, որ մի րոպե լա։ Ասում էր, որ հեղափոխության ժամանակ, հեղափոխություն կոչվածի ժամանակ հիմնական ֆինանսները, միջոցները եկել են Ռուսաստանից, մեծ մասը։ Իրա բերնով էր ասում։ Քանի միլիոն սփյուռք ունենք, 10 միլիոն, 1 դոլար մարդա դնեին, 1 դոլար, որ իրանց ոռի թուղթի փողն էլ չի, մի կոֆեի բաժակի արժեքն էլ չի։ 1 դոլար դնեին, հիմա ես գանդոններին սաղի սատկացրել էի։ Խի՞ չեք բա поддержка անում, հա? Հարց եմ տալիս։ Այսինքն ձեզ համար Լանզարոտե կոնվենցիա ընդունողը, պետական դավաճանը, թուրքի քունված գանդոնը ձեզ համար սրբություն է։ Սա է իրականությունը։ 375 միլիոն դոլար էս 44 օրվա պատերազմ կոչվածի ժամանակահատվածում ձեր ագարկա սփյուռք կոչվածը ձեր տռուսիկի ծակերից հանեցիք, ուղարկեցիք էս ագարկեքին, որ էս ագարկեն իրա պցի մեջ կոխի, իրա ոռը հաստացնի, Ֆրանսիաներում, Ամերիկաներում, Կանադաներում վիլաներ առնի։ Ձեր գանդոն ցեղատեսակների բեռնումը շները քուն են գյոթեր։ Կռված կոչված ղախպեք։ Խի՞ չեք գա գլիս բա մոտիկ, որ էս գանդոններին սատկացնենք, հա? Հարց եմ տալիս։ Միջազգային կոչված տռասի գանդոններ։ Հայաստանը ձեր գիտակցությամբ, Արմենիան չեմ ասում, էլի։ Ագրեսոր, հա? Ուրեմն ագրեսորը նաև Ռուսաստանը, Ուկրաինան, Ղազախստանը, Ուզբեկստանը, Մոլդովիան եւ այլ, եւ այլ, Ադրբեջան։ Բա ԽՍՀՄ-ի մեջ են բոլորը, բայց դուք այսօր ինչ եք ճանաչում, ԽՍՀՄ, հա? Եթե ԽՍՀՄ ճանաչում եք, ուրեմն ագրեսորը նաև Ֆուցնն է։ Բա Ֆուցնին, Լուկաշենկոյին, ֆլան ֆստանին խի՞ չեք պատասխանատվության կանչում, հա? Որովհետև Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է ԽՍՀՄ-ի կցորդը, որին զավթել են, բռնակցել են։ Հարց եմ տալիս, բա Արմենիան ինչ եղավ։ Արա հարց եմ տալիս, այ ոռատուներ։ Մարդ կոչվածը, գիտակից հատվածը չի կարա տենց բաներին ականատես լինելով, հա, էս ամենը տեսնելով, լեզուն կոխի ոռը, ոռը հագցնի գլխին, ձեն չլինի։ Հարց եմ տալիս, արա։ Էլ մեկը հանում են կլերի գանդոններին, մեկը Մասիսի քաղաքապետն ա նախկին, Խերժոյի բազմակի օգտագործված գանդոնը, մեկը Էդմոնդը, մեկը ես իմ խեռի Էդգար Ղազարյան կոչվածը, մնաց մյուսը Վանեցօղլի կոչված, ինչքան տռասի գանդոններ կան, որոնք ժամանակին օգտագործվել են ու մեր ազգի դեմ նրանց ուժը, նրանց թիմը կիրառել, ահաբեկել, տեռորի ենթարկել, հանդիսացել ազգի պետության ցեղասպանման ծրագրի իրականացմանը, այս գանդոններն այսօր տեղ ունեն։ Այսօր բոլորն էլ գալիս են, արեք սրան ձեն տվեք, հետո զարմանում են։ Ինչ եք սրանց կլրտում, դու կլրի գանդոններ, լսում եք այ ոռատուներ։ Ում չկլրտեն։ Ձեր նման ղախպեքին, որ մեկը դա մարդկային չափորոշիչ ունի, որի շրջանակներում դնեն դեմներդ կամ առանց դնելու դեմներդ, բա դուք ում կլրի գանդոնն եք, մի րոպե լա, դուք ինչի համար եք, արա, այդ դուք այդ համակարգի մեջ լինելով դուք չգիտեք ինչի ինչոց է, հա? Հարց եմ տալիս։ Դուք չգիտեք, որ չգիտեք ում խեռին եք պետք։ Բայց դատախազություն, ԱԱԾ, քննչական, հակակոռուպցիոն, դատավորներ, կոխեմ ձեր սաղի էղա չեղածի բեռնումը ես։ Ես ձեր ցեղատեսակի բեռնումը լցնեմ ես։ Քանի անգամ եմ ասել, արեք դուս գաք, հրապարակային։ Ձեր լրատվականներով, ձեր համակարգերով, ձեր դատախազներով, ձեր քաղաքագետներով, ձեր կլրագանդոններով մենակ եմ գալիս։ Քանի անգամ եմ ժամ դրել վրներդ, ոռատու գյութեր։ Ռաուֆը դատի ա տվել Խերժոյին, Խերժոն դատի ա տվել բանին, Նիկոլին, Նիկոլը դատի ա, արա ժաշտամ ձերը ճաշի մեջը լափեք։ Այ գանդոններ, դուք ով եք, արա։ Ում եք էշի տեղ դրել, այ ոռատուներ, հա։ Հարց եմ տալիս, արա։ Դուք ոնց կարող ա մեկդ մյուսին դատեք, որ սաղդ էլ նույն գարշոկի մեջի քաքն եք, արա քաք էլ չեք, այ ոռատու գյութեր։ Ոնց կարող ա պատահի, որ նույն թիմի մեջ եք, այ գանդոններ։ Մարտի 1-ը եղել, հա։ Հա։ Մարտի 1-ին զորքը բերել են, հնդիմություն խաղացողը քոռն էր, Լևոն Տեր-Պետրոսյան կոչվածը, Փաշօղլին էր, հա։ Դրանց բա, հիշում եք, ասում էր, 7 կարդոնով ինձ պաշտպանում են, քոռն էր, չէ՞ ասում։ Լավ, այդ ոնց եղավ, այս գանդոնին, որը հանդիսանում ա սրանց թշնամին, ուզում ա սրանց քցի, հեղաշրջում ա ուզում անի, 7 կարդոնով պաշտպանում են։ Այդ ոնց եղավ, չհասկացա։ Փաշօղլին, որը հանդիսացել ա այս մարտի 1-ի նաև մասնակիցներից, կազմակերպիչներից, կազմակերպողներից, ծրագրավորողներից, Խերժոն գնում ա ազատում ա, բերում ա նշանակում ա, ազգային ախոռի դեպուտանկ ա, հետո նշանակում են վարչապետ։ Արա ում եք էշի տեղ դրել, այ քունեմ ձեր ցեղատեսակների բերան, այ գյութեր, այ ծծող գյութեր, այ ոռատու գանդոններ, ձեր հետ ինչ ձևի խոսանք, արա։ Ձեզ հետ նորմալ կլինի։ Ես կարամ ժամերով խոսեմ, մի հատ հիմար բառ չարտահայտեմ, բայց գանդոններին գանդոն են ասում։ Ռուսաստանի մի հատ քաղաքագետ ասում է, не говорят гомосексуалисты, гомосексуалисты, говорят пидорасты։ Ամեն ինչ իր անունն ունի։ Ամեն ինչ իր անունն ունի։ Օվերտոնի պատուհանը ինչի համար է, որ ձեր ականջներին նստացնեն այնպիսի բառապաշարով, որ դուք անմիջապես շվրթովվեք, չհասկանաք դրա բուն էությունը, ու դա ձեզ համար ընկալելի լինի, նաև երեխաների համար։ Ազգային ազատագրական պայքարի բոլոր հիմքերը դրած է։ Սրանց որպես միջազգային հանցագործներ, պետական դավաճաններ պատրաստ է, որ դուրս գանք, ազգային դատավարություն կատարենք, իրականացնենք ու հրապարակավ այս գանդոններին լրիվ դատենք, խի չեք մոտենում, խի չեք գալիս, հա։ Որ մեկը տա զանգել, ասել է, բացի իմ ընկերներից։ Բա Սիմոնյան ջան, ինչ անենք, ոնց անենք, ում սենց ան։ Գալիս են, բա ինչ ալնելու է, ոռատուն է, ձեր ոռը բացելու են, գան քունեն, ինչ պետք է անեն, այս ու կանել։ Հետո գյուլելու են ձեր երեխեքին, ձեր կնանոց տանեն, դարձնեն իրանց համար օգտագործվող, в общем, в общем, ինչ են անելու, չգիտե, ինչ են արել մինչև։ Հղի կնոջը փորը ճղել են, երեխուն հանել է, ինչ են արել, չգիտե։ Ու այսօրվա վրա ովքեր նենց ապահով, հա, սենց ոնց որ բան չի եղել, հա, են Վանեցողլիները, Խերժոները, Ռաուֆները, Դաշտանները, կուսակցություն կոչված կլրի գանդոնները, հա, իրանց համար խերներին չի, բան չկա, ցենտր է ամեն ինչ, հա։ Ուրեմն նույն կլրի գանդոններն էլ դուք եք։ Ուրեմն նույն թուրքի քունված բազմակի օգտագործվող գանդոններն եք։ Ոնց կարող է պատահի դուք մարդկային հատկանիշ ունենաք ու պետք է զարմանում եք, որ ձեզ ասում են գանդոն, հա։ Հարց եմ տալիս, արա, է։ Խի եք զարմանում, որ ձեզ ասում են գանդոններ։ Բացահայտվեց, է, բացահայտվել է։ Законные давние исторические связи с этой землей. Нет, с юридической точки. Հնարավոր չէր պատերազմ կանգնեցնել կամ կանխել։ Հնարավոր չէր ուղղակի։ Կարող ենք կանխել պատերազմը, որի արդյունքում մենք կունենայինք այս նույն վիճակը, իհարկե առանց զոհերի։ Հիմա շները պտտցնեն սրա աղջկեքին, սրա ագարկա կնգան, սրա այս գանդոնին, հասկանում եք, այս կեղտին, այս գյոթին, այս ոռատու ագարկին։ Հիմա հարց է առաջանում, էլի։ Եթե դուք այս ագարկին հանդուրժում եք, ընդունում եք, ճանաչում եք, պաշտպանում եք, պահպանում եք, ուրեմն շները ծծցնեն ձեր ընտանիքներին։ Հիմա մի րոպե մի բան է ցույց տամ, էլի։ Տեսեք, ասում է, այս գործողությունը, այսինքն հանձնումը նորից կլներ այս իրավիճակը, այսինքն վաղուց այդ ծրագիրը դրված էր։ Հիմա այս ազգային անվտանգության, մուսրների, դատախազության, մեկ էլ ֆլան, մենք այս չունենք, այդ համակարգ կոչվածը չունենք։ Չունենք, որովհետև սաղ էլ կլրի գանդոններ են։ Գանդոններ են։ Ֆորմով գանդոններ, բեսֆորմենի գանդոններ, բայց գանդոններ, մի րոպե։ Հնարավոր Մի րոպե, հա։ Մի րոպե։ Մի րոպե, մի րոպե եւ նա։ Нас обманули, и мы поверили. Մի րոպե։ Երկու Մենք Ձեր գանդոն ցևը։ Неоднократно. Ադրբեջանի իշխանությունը մեր զինվորներ Հիմա այսի նայեք մի հատ։ Էսի բանը Փաշօղլու մերն է։ Թուրքի ագարկ եմ։ Մի րոպե։ Նիկոլի իրական ծագումնաբանությունը, հայերի ողբերգության արմատը։ Նախորդ գրով ասացի, որ Նիկոլի մայրը եղել է մաքուր ադրբեջանուհի։ Արզու Այվազ Կիզի, Մուսթաֆա նա։ Հիմա ծնված է եղել 1962 թվականին Շամխորում։ Նա մահացել է 90-ականների սկզբին Երևանում։ Պիտի թաղված լինի մահացած ավանի հոգեբուժարանում։ Հիմա Սերժիկ Բեռնիցը շները քուն են գանդոն։ Ռաուֆ Կոխեն շները քու գանդոն ցեղատեսակի բեռնում է։ Քոր քո դատախազության համակարգ, ԱԱԾ-ի համակարգ, մուսռնոց, դատարաններ, ազգային ախոռնոց, կուսակցական պիդռներ։ Դուք չգիտեիք, հա՞, որ այս ագարկի մերը թուրք է։ Ուրեմն մի բան է նշանակում, որ ձեր մերերն էլ են թուրքի քունված ագարկեք, որ դուք էլ եք թրքի ատխոդներ, որ դուք էլ եք այդ թրքի գենի կրողը։ Այդ դրա համար է ձեր վրա որևիցե բան չի ազդում։ Եվ դուք իմանալով այդ ամենը բերը նշանակել եք։ Այդ դրա համար էլ ազգային արմենական արորդիների թույլ չեք տալիս, որ նրանք գան։ Զավթել են մեր պետությունը, մեր երկիրը, իշխանությունը մերն է, մեր ազգինն է, մեր իշխանությունը, ու այսօրվա վրա, ինչ այսօրվա վրա, սկսած 21 թվականով, 15 թվականով, 91 թվականով եւ այլն, ազգին ցեղասպանում են, պետությունը, պետականությունը վերացնում են։ Մի րոպե։ Ալո։ Алло. Հա։ Алло, ջան, привет. Привет, ապեր, привет։ Ինչ կա, չկա։ Ապեր, եթեր եմ, հետո կխոսանք, էլի ապեր։ Ա, լավ, էն բանն ա զանգել։ Ով։ Էն Ղարաբաղցին էլի։ Հա։ Հա։ Լավ, հետո։ Հա, հետո կխոսանք, ապեր, լավ։ Լավ։ Հիմա, արա, неужели դուք այսօրվա վրա Չեք հասկանում, չեք գիտակցում, կամ չեք ուզում։ Ես նկատում եմ այսօր այն ազգային կոչված հատվածի մասին, ովքեր իրենց համարում են մարդ, գանդոն չէ, ովքեր այդ թուրքի ատխոդների հետ կապ չունեն։ Բա խի դուք չեք մոտիկ գալիս, հա։ Հարց եմ տալիս։ Բա խի մոտիկ չեք գալիս, այ ոռատուներ։ Սրանք են թուրքի քունված գանդոններ, հա։ Բա այդ ովքեր իրանց համարում են ազգի ներկայացուցիչ, մարդկային հատկանիշներ ունեցող, բա խի դրանք մոտիկ չեն գալիս, հա։ Ուրեմն չկա։ Ուրեմն չկա, արա, այս է իրականությունը։ Մերը թուրքը, արա։ Ես չեմ ասում, գրել են, արա, ես չեմ ստեղծագործում, չնայած դրա մասին է վաղուց ասել է։ Վաղուց ներկայացրել է։ Բայց այսօրվա վրա ունենք այն, ինչ որ ունենք։ Եվ որևիցե մեկը այդ խնդրո առարկաներին մոտիկ չի գալիս։ Արա, ասի Սիմոնյան ջան, կամ տեսեք, ես բազմիցս այդ խնդրո առարկաները առաջ եմ քաշել, մուսռներ են եկել, դատախազություն, դատարաններով, տարել եմ դատական պրոցես, արա, կայնում էին մուսռները դատարանի դռան առաջ, թույլ չէին տալի, որ մտնեմ ներս, դատավարություն ընթանա։ Այսօր էլ որ այսօրի փաստերով եմ խոսում։ Այսօր էլ այդ գանդոնները, դատախազություն, դատավորներ եւ այլն, այնց են անում, որ առնչություն չունենան ինձ հետ։ Մտել էին քաղաքի դատախազությունը, կասում արեք ստե արա, վիդեոն կա։ Փախնում են արա, մտնում եմ մարդու իրավունքներ կոչված են ագարկանոցը, որ ասեմ ժաշտամ ձեր ցաղի վրեն, փախնում են, մոտիկ չեն գալիս։ Արա դուք չեք տեսնում, որ սրանք այս գանդոններին բազմիցս ժամ եմ դրել վրները։ Կանչել եմ, ասել եմ, եթե ագարկեք չեք, եթե թուրքի քունված գանդոններ չեք, եթե պետական դավաճաններ չեք, եթե դուք ձեզ համարում եք, դե արեք դուրս այք, դուրս գա, առերես հանրության կոչվածի առջև, ազգի առջև, մարդկության առջև, խոսեք, ներկայացնենք, դուք ձերը ասեք, ես իմ փաստերը ներկայացնեմ, ես սխալ ելնեմ, դուք ինձ պատժեք, դուք սխալ ելնեք, ես ձեզ սաղիդ պատժեմ։ Բախի չեք գալի։ Լավ, ձեզ մոտ այս հարցը առաջ չի գալի, նիուժելի արա այս ազգի մեջ մարդ չի մնացել, բացի իմ ընկերներից, հա։ Հարց եմ տալիս։ Նիուժելի մարդ չի մնացել, արա, որ մտահոգ է, արա, որ ասում են, այս թուրքա, ուրեմն թուրքին պրիզնատ է կողը որպես իշխանություն, վարչապետ, համակարգեր եւ այլն, ուրեմն իրանք էլ են, չէ՞, թուրք։ Այդ համակարգ կոչվածները, որ ծառայում են այս թուրքի քունված գյոթին, ուրեմն իրանք էլ են, չէ՞, թուրք։ Ուրեմն իրանք էլ են, չէ՞, թուրքի քունված գանդոններ։ Արեք, ասեք, տենց չի։ Որ գյոթի մասին օրենք ընդունողին ասում են իշխանություն, ընդունում են որպես վարչապետ, ձեն չեն անում, չեն պայքարում, նշանակում է իրանք էլ են գյոթ, չէ՞։ Նշանակում է իրանք էլ են մանկապիղծ, չէ՞։ Բա լավ տղա, գիտակից մարդ, մաքուր մարդ, որտե մնաց, արա։ Ազգային մարդ, ազգային պատկանելություն ունեցող մարդ, ավանդույթի, մշակույթի, լեզվի, հոգևորի կրողը, դրա պաշտպանը, է ուրեմն սաղդ էլ գանդոն եք, արա, այ ոռատուներ։ Ատենց է դուս գալի, արա։ Ոնց կարաս ուրիշ ձևի մեկնաբանես, կարաք ասեք, արա։ Որ ոռները հագցրել եք գլխին, ասում ես, ստից ինչ էսի փախցնեմ, էնի փախցնեմ, տանեմ շատ լափ է։ Ձեր լափակեր գանդոն բեռնում է շները քունեն, ղախպեք։ Լափ ուտելով, հա, մարդկություն, արա։ Արա, նիուժելի ձեր մեջ իրոք մարդկայինը չկա, վերացած է։ Է հա այսօր լափիկ գնացիք, լափիկ կերաք, քակիք, հետո արա, դուք մարդ եք, արա։ Ձեր կյանքի նպատակը ինչու՞մն է կայանում, այ գանդոններ։ Ուրեմն բոլորդ էլ մեր ազգի թշնամիներն եք։ Ուրեմն մեր երկրի թշնամիներն եք։ Տենց է դուրս գալի, արա։ Ուրիշ հասկացողություն, ուրիշ վերլուծություն չի կարող լինել։ Մի խոսքով, ես այս փաստերը այնքան շատ են, փաստերը, որ որի դեմն էլ դնես, ճռռալով սատկելու է, սատկելու է։ Դուրս արեք սրանց, սատկացնենք, արա։ Այս գանդոններին մաքրենք մեր հողը, ջուրը մաքրենք այս գյոթերից, արա։ Ուրիշ ազգերին էլ եմ ասում, պարսիկ ազգին էլ եմ ասում։ Ձեր իշխանություն կոչվածը ծախված է։ Ծախված։ Մեր տարածքներում այսօր որ կոչվում է Ադրբեջան, Թուրքիա, Մուրքիա, ֆլան ֆստան, ոտքի կանգնել։ Այլ ազգեր, բայց իրականում բոլորդ մեր արմենական ազգի գենի կրողն եք։ Ովքեր իրենց համարում են մեր ազգի գենի կրողը, դուրս արեք, այս բոլորին աշխարհով մեկ, սենց ասեմ հասկանաք, էլի, այս հիմա երկրագունդ կասենք ձեր գիտակցությամբ, հա, Զաբորով տերիտորիա կասենք, թե կասենք ես իմ երկիր մոլորակ, թե ինչ, в общем, այդ կարևորը դա չի։ Դուրս եկեք ձեր շահերի համար, ձեր երեխաների համար, ձեր ապագայի համար, ձեր ավանդույթի, մշակույթի, լեզվի, հոգևորի համար։ Դուրս արեք այս գանդոններին, այս ջուդա մասոնական, այս սիոնիստական, այս պիդռներին բոլորին բնաջնջենք, արա, քոքից կդրենք։ Այս գանդոնները իրանք էլ չգիտեն ինչի համար է, վաղը մյուս օր այս բոլորին սատկացնելու են։ Բոլորին դոդիկներով, գրզոններով, ռաուֆներով, լֆոներով, խերժոյով, փաշողլիով, ռաուֆով, քոռով, ֆուցններով, մուցններով, չնայած արդեն դրանք չկան։ Մակարոններով են այլասերված պիդռներով, բոլորին պտի վերացվի։ Սրանք բոլորը ազգերի թշնամիներն են։ Սրանք բոլորը մարդկության թշնամիներն են։ Ու իրենց այդ համակարգ կոչվածները, որոնք իրականում գործակալական ցանցեր են, որոնք գործում են մեր ազգի, մեր պետության դեմ, իրենց պետությունների դեմ, դրանք բոլորը իրենց թշնամիներն են, միջազգային կոչված հանցագործներ։ Դուրս արեք, դուրս արեք, զանգահարեք, կապ տվեք, դուրս գանք, սրանց սատկացնենք։ Բոլոր հիմքերը կա, բոլոր հիմնավորումները, փաստագրական տվյալները առկա են։